ուրեմն ինչ որ ես նախորդ քարոզել էի, գիտեք արդեն, երի շարունակում եմ։ Կարևոր նյութեր են, լավ գլի, որ մենք ավելի մոտիկից ուշադիր լինենք, կարողանանք այդ բոլորը նյութականացնել մենք։ Աստծո խոսքը մենք պետք է որ հավատքով նյութականացնենք, մեր սեպականությունը պետք է դարձնենք Աստծո խոսքը։ Դրանք շատ կարևոր բաներ են, մեր հոգևոր կյանքը ավելի զորավոր կլինի։ Այնպես որ հոգևոր գիտելիքները շատ կարևոր բան են։ Իհարկե որ գրված է, որ գիտությունը կբարդացնե, բայց սերը շնորք կդա, բայց այդ գիտությունը չէ, որ կբարդացնե։ Իսկապես, եթե մենք ճիշտ գիտությունը ունենանք Աստծո, ավելի խոնարհ կլինենք, չենք կբարդանա։ Դարձյալ հինից մի բան հիշեցնելով գանք, և Աստված ասավ, ում ասեց, Քերովեին ասավ, որ Սատանան դարձավ հետո, չէ, և նրան ասեց, որովհետև քո սիրտը հբարձրացավ, և ասեցիր, որ ես Աստված մնեմ։ Ես էլ քեզ, ասում է Աստված, իբրև բիղց Աստծո լեռնեն վար գցեցի։ Սատանան ասեց, ես Աստված մնեմ։ Գիտեք ինչ է ասում, ինչ է նշանակում դա, ես Աստված մնեմ։ Նշանակում է, որ տիեզերքի մեջ երկու Աստված կա։ Մենք թեև երրորդություն ենք պաշտում, Հայրովորդին և Սուրբ Հոգին, բայց մեկ Աստված ենք պաշտում, երկու չկա։ Աստված մնե չկա, երկու Աստված։ Երկու Աստված չի լինի, երկու գլուխ չի լինի։ Տիեզերքում երկու Աստված չի գոյատևի։ Այնպես որ դուն ասեցիր, որ ես Աստված մնեմ, Աստված էլ ասում է, մեղ կործեցիր։ Ուրեմն մեղ կործելը ինչ է, դրանից առաջ էլ ասեցիր ձեզի, որ մեղ կործելը դա նշանակում է, որ մեկը ասի, ես Աստված մնեմ։ Ես իմ Աստվածն եմ, ասելը, դա հենց մեղքն է։ Այդպես տիեզերքի մեջ մեղքը սկսեց։ Սատանան հբարձրացավ, ես Աստված մնեմ ասեց, Աստված էլ ասեց, մեղք կործեցիր, և ինքը երկինքի դրախտից, իր դիրքից ու փարքից գցեցած, որ հիմա դեպի անդունդը գնալու ճանապարհի վրա է ինքը։ Անցյալ մեր քարոզության ընթացքին մենք խոսեցինք, թե ինչպես Սատանան խաբեց մարդուն և մարդն էլ ընկավ։ Ուրեմն տեսանք, Աթամը նույնպես ինչ եղավ, փափակեց ինքը, աստվածների պես լինի, չէ՞, նրանց աչքերը բացվեց, և աստվածների պես եղան, Սատանան խաբեց, ասեց, աստվածների պես պիտի լինեք, և ուզեցին, ցանկացին, որ աստվածների պես լինել, և մեղ գործեցին իրենք, ոնց որ ասի Աթամը, ես իմ Աստվածն եմ։ Եթե դու քո Աստվածն ես, ուրեմն բաժանում առաջ եկավ, Աստծո և քո մեջև։ Երկու Աստված չի լինի, երկու գաղափար, երկու գլուխ, երկու դերություն, գոյություն չի կարող ունենալ դիեզերքի մեջ։ Մեր քարոզությունների ընթացքում, եթե դուք նկատեցիք, մեր շեշտելիք բանը դա էր միշտ, որ Աստված տիեզերքը պիտի մաքրի, երկուությունից պիտի մաքրի։ Եվ որ Աստված տիեզերքը մեղքից մաքրում է, դա երկուությունից է մաքրում։ Տիեզերքի մեջ պիտի մնա հավիտյան մեկություն։
Եվ ինչ է անում Աստված? Աստված տեղ գա, որ բաժանում է դնում, տեղ էլ գա, որ մեկություն է դնում։ Սատանան էլ դրա հագարագն է անում, որտեղ որ Աստված մեկություն է դնում, ուզում է այնտեղ բաժանի։ Որտեղ որ Աստված բաժանում է, Սատանան էլ այնտեղ ուզում է մեկություն դարձնի։ Ուրեմն Ադամ և Եվան ընկան, մարդկությունը ընկավ, մարդկանց առաջին ներգայացուցիչը, վերջին Ադամը, առաջին Ադամը ընկավ ինքը, ու ցանկացավ Աստվածների վես լինել, և Աստված էլ իրեն դրախտից դուրս վրընդեց, և Աստծո և իր միջև բաժանում առաջացավ, և մենք տեսանք ինչպես որ Արուսյակին եղավ, ինքը գամաց-գամաց իր առաջվա ամբողջ փառքը գործերեց, իր իմաստությունը, իր գեղեցկությունը, դրա համար հիմա մենք, երբ որ նրա պատկերները տեսնում ենք, կամ արցանները, գոդոշավոր, բոչավոր, այլանդակ որպես մեկը, որտեղ իր նախկին փառքից ընկավ ինքը, և մարդն էլ ընկավ, Աստծո և իր միջև բաժանում առաջացավ, իր անմահությունը գործերեց Ադամը, որտեղ ինքը անմահ ստեղծվեց։ Ինչու գործերեց անմահությունը, որտեղ բաժանում առաջացավ, իր կյանքը Աստծուց պիտի գար։ Հիմա եթե էլեկտրագայանը չաշխատի, այստեղ լույս չեն ունենա մենք։ Որքան ժամանակ որ Աստծո ներկայության մեջ էր ապրում ինքը, ինքը ավիդենական կյանք ուներ, որտեղ տիեզերքի մեջ կյանքը ինքն է, կյանքը անով էր ու կյանքը մարդոս լույսն էր, մենք տեսանք Քրիստոս էր կյանքը։ Եվ այդ բոլոր բաները գործերեց ինքը, անմահությունը գործերեց, և իր, որ ասեմ, իր իմաստությունն էլ գործերեց մի զարմանակ, Ադամը իմաստուն էր, ինքը բոլոր գենտանիների մեկ-մեկ անուն դրավ։ Հիմա դուք փորձեք, քանի անուն կարող եք նոր անուններ դնել։ Այս ինչ որ երևում է, այս իրերը, անհաշվելի իրեր են այստեղ, այս սենյակի մեջ, այդ բոլորին նոր անուն դրեք։ Կարող եք, Ադամը բոլոր գենտանիներին ամեն ինչ որ գար անուն դրավ։ Բայց պիտի ասենք, որ ներկայումս այնպիսի գիտություն կա, որ մարդիկ իմաստուն են, գիտուն են, բայց ինչի մասին, որ ես խոսում եմ, աշխարհի գիտությունը չի։ Իմաստության սկիզբը Աստծո վախն է, և չարությունից փախչելն էլ հանճար է։ Եթե այն գիտությունը, իմաստությունը, որ քեզ չի սովորեցնում, թե Աստված ով է, թե հավիդենական կյանքը ինչ է, Աստծո ծրագիրը ինչ է, այդ գիտությունը գիտություն չէ, խապկանք է միայն։ Ո՞ր է աշխարհի գիտունները, ոչ Աստծուն են հավատում, ոչ էլ Աստծո ծրագիրները գիտեն, ոչ էլ Աստծո կյանքին մասնակից են իրենք, դա ինչ գիտություն իմաստություն է։ Բայց Ադամ այդ բոլորը ուներ ինքը, Աստծո հետ լավ հարաբերության մեջ էր, մեղքը մտավ աշխարհ, եսը առաջացավ, և սկսեց փախչել Աստծուց։ Ուրեմն դա իսկական իմաստությունը ինքը գործերեց, Ադամը գործերեց։ Եվ մարդը, մենք սովորում ենք ասո խոսքից, որ եպես ասից թղթի մեջ ասում է, ինքը աբստամբ եղավ, աբստամբության որդի գոչվեց, մարդիկ այդպես գոչվեցին, և Աստծո կյանքից խորտացան, այնքան հերացան, այնքան խորտացան, որ Աստվածային նկարագիրը գործերին արդեն, Աստված իր պատկերովը ստեղծեց։
այդ նկարագիր աստվածային, որ իրենց մեջ կար, գործերին։ Ինչը մնաց, միայն արդակին մարմնի գերբարանքը մնաց նույնը։ Եվ հիմա նայ մեզ մարդկանց աստվածային բանը չի մնացել։ Մի քանի օր առաջ նյուզ էի նայում, ասեց, որ այս ինչ, որտեղի, որ շրջաններ չգիտեմ, հայսկուլի աշակերտները ընդվզել են իրենք, էլ չեն սիրում Ջիսուս, չեն սիրում Քրիսմաս, բան, այս տոնական բաները Քրիսմասի, չեն հավանում այլևս, չեն սիրում այդ բաները, խորտացել են աստծո կյանքից, չեն հավատում, հավիտենական կյանքի հույսը չունեն, իրենց համար միայն մեկ կյանք կա, ուդեն խմեն զվարճանան, Եվ այդ ինչ զվարջություն է, որ վարգյանական թեթև մի զվարջություն է դա, որը խառնված է ամեն տեսակ արցունքի հետ, դառնության հետ, այդ ինչ ուրախություն է։ Եվ Աստված էլ ասում է, ոչինչ բանով ուրախացող մարդիկ, դուք ուրախացեք իմ ստեղծագործությունովս հավիդյանս հավիդենից, այդ դա է ուրախությունը։ Եվ Աստված նայեց, դեսավ մարդիկը, եւ Աստված զղջաց մարդը ստեղծելը, եւ ասավ, իմ հոգիս մարդու հետ պիտի չլինի, որովհետեւ նրանց բոլոր գաղափարները սրտի մանկությունից չար են, մանկությունից արդեն չար ձնվում են, երեխան ձնվեց, նորածին մանուկ է, հրեշտակի նման է, չէ՞ քեզ համար, արդեն մեղքով ծնված է եւ դա գնալով զարգանում է մինչեւ իր գագաթնագետին հասնի եւ սկսում են աստուն հայուել։ Այդ եսադանան ուր դարավ մարդուն։ Մարդն էլ ընկավ։ Արդեն մարդը փոշիից էր ստեղծված, հող է իր, ոնց որ ասում են, բանաստեղն է ասում, թե չգիտեմ, հող է իր անդաս, էլի հող դառնաս, այսինքն դասը չսովորար, էլի հող պիտի դառնաս։ Բայց Աստված օգնում է մարդուն, Աստված մարդուն երեսին չթողեց, Աստծո ծրագիրը ինչ զարմանալի է, սրանից առաջ ես ասել էի, չէ՞ որ, Ինչ էր Աստծո խորհուրդը պիտի գադարվի, ինչ էր այդ խորհուրդը, խորհուրդը այն էր, որ ինչու համար Աստված թույլ տվավ սատանային, որ մարդը անգում ունենա, ով կարող է իմանալ, մենք միայն աղոտկով, հնազանդությունով, ընթերցելով, աշակերտելով, քիչ-քիչ մենք կարող ենք այդ բաները հասկանալ։ Աստված օգնում է մարդուն, այդպես էլ գրված է, այդ գարտամ ես ձեզ հիմա, երկրորդ Կորինթացից թղթից, 6-րդ գլուխ, 2 համարը, Վասնզի ընդունելի ժամանակի մեջ լսեցի քեզի գսե, այդ գսե ասածը նույն բանը, գրված է Եսայի 18-րդ գլխի մեջ, 49-րդ գլխի 8 համարի մեջ։ Ընդունելի ժամանակի մեջ լսեցի քեզի և փրկության օրը օգնություն օրի քեզի։ Եվ Առաքյալ ասում է, հիմա է ընդունելի ժամանակը, հիմա է փրկության օրը, ուրեմն քանի մենք ապրում ենք, Փրկության օրը հիմա է, ընդունելի ժամանակի մեջ, ընդունելի ժամանակը հիմա է, եթե մեկը Քրիստոսին հավատա ընդունի, այդ է ժամանակը, օգնություն արի քեզի, Աստված օգնում է, առանց Աստծո օգնության մեկը չի կարող փրկվել, անգարելի է, որտեղ Սատանան չի թողնի, որ դու փրկվես, նա չի թողնի, որ դու Հիսուս Քրիստոսին որպես Տեր և Փրկիչ ընդունես, դա մի միայն Աստու օգնությամբ է լինում։
Ուրեմն ինչու բոլորին չի օգնում Աստված։ Որտեղ Աստված ում օգնեց, նա Քրիստոսը պիտի ընդունի։ Բայց նրանք, որ չեն ընդունում, ինչի չի օգնում նրանց։ Այսա է, որ շատ անգամներ էլ ասել ենք Աստծո նախասահմանությունը։ Աստծո նախասահմանությունը հիմնված է իր գանխագիտության վրա։ Ինքը ամեն բան ծրագրում է ըստ իր գանխագիտության։ Հիմա մենք գանխագիտություն ունենք, թե չէ։ Օրինակ գիտենք, որ եթե արևը մայր մտավ, գիտենք, որ առավոտյան այստեղից դուրս պիտի գա։ Դա մենք փորձարաբար գիտենք, բայց Աստծուն փորձարություն պետք չի։ Բամը չեղած ինքը գիտե։ Դրա համար Արաքյալը ասում է, ինքը առաջվան է նախասահմանեց։ Զանոնք, որ առաջվան է գիտեր, գիճանշնար, առաջվան է ալ նախասահմանեց։ Զանոնք, որ առաջվան է գիտեր, ինչ է, գիտեր, որ ում որ օգնի, Հիսուսին պիտի ընդունի։ Աստված դրանց է օգնում։ Աստված գիտի, որ այս քույրը, այն եղբայրը, սրանք պիտի ընդունեն, օգնում է նրանց։ Եվ նրանց նախասահմանում է, եւ որոնց որ նախասահմանում է, նաեւ գանչում է, եւ որոնց որ գանչում է, նաեւ արդարացնում է, որոնց որ արդարացնում է, նաեւ ինչ է անում, փառավորում է։ Ընդունելի ժամանակի մեջ լսեցի քեզի եւ փրկության օրը օգնություն արի քեզի։ Աստված երեսի չթողեց Աթամը եւ իր սերունդը, Աստված օգնեց։ Աստված այնպես սիրեց աշխարը, այսինքն մեզ, բոլոր մարդկանց, մինչեւ իր միածին որդին տվավ, այդ թանկագինը մեծ զոհը տվավ, որպեսզի ամեն ով նրան հավատա, չգործվի, հաբա հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն Աստված օգնում է մարդուն, որ փրկվի։ Հիմա մի քանի դասեր քաղենք Եբրայեցիս 2-րդ գլխից։ Եբրայեցիս 2-րդ գլուխը շատ հետաքրքիր եւ խորհրդավոր մի գլուխ է։ Եբրայեցիս 2-րդ գլուխը, անը սկսած 5-րդ գլխից գրեթե մինչև վերջը։ 5 համարի մեջ այսպես է գրված. «Վասնզի ոչ թե հրեշտակներուն հնազանդեցուց այն գալու աշխարը, որու վրայով մենք կխոսենք»։ Արաքյալը աշխարի մասին է խոսում։ Այդ աշխարը, ի՞նչ աշխար է։ Ներգա աշխարն է, չար աշխարը չէ։ Այն գալիք դարաշրջանն է, Քրիստոսի հազարամյա թագավորությունը, որին պիտի հետևի դարերի դարը։ Այսինքն, այլևս սատանա մատանա պիտի չլինի։ Այդ աշխարը ոչ թե հրեշտակներին հնազանդեցուց, ում հնազանդեցուց, մարդուն հնազանդեցուց, մարդուն, որովհետև գրված է Սաղմոսի մեջ, անցյալ անգամներ էլ գարտացինք, «Հավատդեղմը մեկը վգայեց Սաղմոսի մեջ», Սաղմոս 10-ը, Սաղմոս 8-ը։ «Մարդը ինչ է, որ զանիգակը հիշես, կամ մարդու որդին, որ անոր այցելություն գնես, ամեն բան անոր ոտկերուն տակ հնազանդեցուցիր»։ Ամեն բան, երբ որ ասում է, չհնազանդած բան չթողեց։ Ուրեմն ամեն բան մարդու ոտքի տակ հնազանդեցուց։ Հրեշտակներ ինչ է մարդուն։ Շատ տարբերություն կա անշուշտ հրեշտակների և մարդոց միջև։ Ոչ միայն իրենց ստեղծագործության մեջ, այլ Աստծո ծրագրի մեջ էլ։ Հրեշտակները քերովպեի հետ միասին
նրանց երրորդ մասը ավստամբեցին Աստծոց եւ ընկան։ Նրանց չի օգնում։ Իսկ նրանք, որ հնազանդ եղել են, մնացել են, այն հրեշտակները, որոնք սիրով ճաշտում են, ծառայում են, նրանց մասին խոսք չկա։ Խոսքը վերաբերվում է ընկած հրեշտակներին։ Նրանց չի օգնում, նրանց օգնություն չկա, նրանց փրկության որևէ միջոց գոյություն չունի։ Որովհետև մտածված, կազմագերված այդ բանը արին, Ադամի մեջ չընկան։ Բացի այդ նրանք առանձին բոլորը ստեղծվեցին հրեշտակները, ոչ հայր ունեն, ոչ մայր ունեն։ Բայց մարդկությունը այդպես չէ։ Մեկ գլուխ ունենք, Ադամը, որից եղավ ամբողջ մարդկությունը։ Նրա պատճառով ամբողջ մարդկությունը ընկավ մեղքի մեջ։ Ուրեմն Աստված օգնում է մարդկանց։ 16-րդ համարը. Քանզի բնավ հրեշտակներուն ձերկ չի բռներ, հապա Աբրահամի սերունդին ձերկ կբռնե։ Այդ ձերկ կբռնե ասածը օգնելն է։ Հունարեն բնագիր այնպես, ամբիսի մի բարևոր, այդպես են թարգմանել, ձերկ բռնել, բայց շատ կրկերում օգնել է գրված, անգլերենում էլի help է գրված կամ ուրիշ բաներ է գրված։ Մի խոսքով Աստված օգնում է։ Ուրեմն, քանզի բնավ հրեշտակներուն չի օգներ, չի օգնում։ Ում է օգնում, Աբրահամի սերունդին է օգնում։ Աբրահամի սերունդը ասածը այն է, որ քանի որ թուղթը եվրայեցի, այսինքն հրեա քրիստոնյաներին է ուղված, նրանց համար է գրված, դրա համար էլ ասում է Աբրահամի սերունդին։ Բայց Աբրահամը երկու սերունդ ուներ՝ Իսմայելը եւ Իսահակը։ Սրանք խորհուրդ ներկայացնող անձնավորություններ են։ Իսմայելը ներկայացնում է Աբրահամի մարմնավոր սերունդը, որ հիմա կա գոյություն ունի։ Իսկ Իսահակի սերունդը հավատքի սերունդն է։ Այսինքն նրանք ներկայացնում են այն հրեաները, որոնք հավատում են Աբրահամի նման։ Եվ Աբրահամը հայր է բոլոր նրանց, հավատքի հայր է բոլոր նրանց, որ Աբրահամի պես են հավատում, ինչպես մենք հիմա հավատում ենք այն Աստծուն, որ մերելները կգենտանացնի, չեղած բաները եղածի պես կգանչի եւ այլն։ Ուրեմն Աբրահամը շատ երեխաներ ուներ, Իսմայելը ուներ, Իսահակը ուներ, հետո Քեդուրայից էլ ունեցավ քանի երեխաներ եւ մանավանդ հավատքի սերունդ ուներ, որ դուք եք, մենք ենք եւ մեր նման հավատացողները։ Ուրեմն նրանց է օգնում, հրեշտակներին չի օգնում։ Տեսնում եք, մեր այսօրվա կամ երեկվա մեր նյութերը ինչի մասին են, մարդը եւ հրեշտակները։ Հրեշտակները ընկան, մարդիկ էլ ընկան, հրեշտակները իմանալով ընկան, հբարդացան, բայց մարդը անփորձ լինելու պատճառով ինքը միամիտ էր փորձության եւ խաբվեց։ Բայց աշխարհի սկզբից ի վեր մարդը ստեղծվեց հատուկ մի ծրագրի համար։ Աստված նրանց երեսից պիտի չթողներ։ Ասեցինք, Աստված կանխագետն է։ Նա ամբողջ այս դարերի ընթացքում պատահած բոլոր մարդկային փորձառությունը, պատմությունը ինքը արդեն գիտեր բոլորը։ Ինքը գիտեր, թե ինչպես Ադամ պիտի ընկնի, ինքը վերջի մի Ադամ պիտի հանի եւ պիտի ազատագրի մարդկությունը, այդ բոլորը անշուշտ Աստծո ծրագիրն էր։ Քրիստոսի աշխարհ գալը այդ ծրագրի մեկ մաս էր կազմում։ Դրա համար էլ Աստծո որդին հայտնվեց, որպեսզի սատանայի գործերը քանդի։ Ուստի որովհետև 14 համարը զավակները մարմինին եւ արյունին հաղորդ եղան, ինքնալ նմանապես անոնց բաժանորդ եղավ,
որբեսի իր մահովը փչացնի նրան, որ մահվան իշխանություն ուներ, այսինքն է սատանան, և ազատ է զանոնք, որ մահվան վախով միջ ծարայության մեջ կաբրին։ Ինքը եկավ, և այս գործված ընգած մարդկության համար, ատամի սերունդի համար, իր արյունը տապեց, որբեսի մեզի փրկի։ Առաջին գլուխ երեք համարը, որ իր փառքի լույսն է Քրիստոս Աստծո, և իր էության բուն պատկերը, իր զորության խոսքով ամեն բան կբռնե, իր անձովը մեր մեղքերը սրբելով, բարձրերը Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Իր անձովը մեր մեղքերը սրբելով, մեզ փրկեց Քրիստոս։ Եբրայեցիս 2-ի 10-ը մենք այսպես է գրված, որով է դեպ գվայլեր անոր, որու համար ամենը և անով ամեն բաները եղած են, շատ որդիները փառքի մեջ մտցնելու ադեն, անոնց փրկության առաջնորդը չարչարանքով գդարել։ Ուրեմն մեր փրկության առաջնորդը չարչարանքով գդարեց մեր փրկությունը։ Շատ որդիները փառքի մեջ մտցնելու ադենը, փառքի մեջ, Հիսուս եկավ, մեզի հողից հանեց, գետնից հանեց, մեզի արժեք տվավ իր կյանքը, մեզ համար չարչարվեց, մեր փրկության առաջնորդը, գլուխը մեր, մեր և Աստծո միջև եղած միջնորդը չարչարանքով գդարեց մեր փրկությունը։ Ուրեմն իր անձով մեր մեղքերը սրբելով բարձրեր Աստծո մեծության աջ կողմը նստավ, Փառք Հիսուսին, եկավ աշխարհ, սատանայի գլուխը ջախջախեց, հաղթեց, և փառքով համբարձավ, Հոր Աստծո աջ կողմը նստավ։ Մե ինչ է դա, որ նստավ։ Մեզ համար նստավ։ Ինքը մեզ համար եկավ, մեզ համար էլ գնաց, Հորը աջ կողմը նստավ։ Որտեղից որտեղ դարավ մեզի, աբականությունից, հողից, անբատվությունից, ամեն տեսակ ընկած բաներից, մեղքից սրբեց իր անձովը, մեր մեղքերը սրբելով, իր հետ միասին արավ, մեզի դարավ, որը Աստծո աջ կողմը նստավ։ Առաջին Դիմոթեոս 2-րդ գլուխ 5-ից 6 համարները։ Առաջին Դիմոթեոս 2-րդ գլուխ։ Քանզի մեկ Աստված կա, ու մեկ միջնորդ Աստծո ու մարդոց մեջտեղ, Քրիստոս Հիսուս մարդը։ Քրիստոս Հիսուս մարդը։ Հիսուս մարդ եղավ, որպեսի մարդկանց Աստծո վերադարձնի։ Ինքը երկնքից եկավ, որպես Աստծո որդի հայտնվեց։ Ու եվ որ երկինք գնաց, որպես մարդու որդի գնաց ինքը, մեր մարդկային բնությունը, մարմինը հետը դարավ երկինք։ Եվ հիմա մենք ով ունենք երկինքը, Հիսուս Քրիստոս մարդը։ Մեր եղբայրը, ձեր եղբայրը, բոլորիս եղբայրն է ինքը, նա մեզի այն չապ է սիրում, այն չապ, մինչև որ այսպես խաչվեց։ Հիմա երբեմը մեր թորնիկին ասում ենք, չէ,
Մամային բաբային ինչքան է սիրում, այսքան։ Հիսուսը մեզի սիրեց այսքան։ Վասզի անոր գսրպե ու անոր գսրպվի ամենալ մեգեն անոր համար ինքը ամոթ չս է մեր եղբայր գոչը զանոնք ասելով քու անունդ եղբայրներուս պիտի բատմեմ ժողովքի մեջ քեզ պիտի գովեմ եւ դարձյալ ա ես ու այն զավակները զորոնք աստված ինձի դվավ Այն որ գսրպե եւ անոնք որ գսրպվին բոլորը մեգեն։ Այսինքն բոլորը աստուծմեն, աստված է սրբողը։ Եվ Հիսուսը որ սրբվում է եւ Հիսուսը որ սրբում է։ Եվ Հովաննու 17-ի մեջ ասեց քահանայապետական աղոթքի ժամանակ Անոր համար ես իմ անձս կսրպեմ, որպեսի անոնք ալ ինձ մով սրպացած լան։ Ուրեմն ահա այն եղբայրները, այն զավակները, որոնք աստված ինձի դվավ։ Եվ Հիսուս լսավ։ Զանոնք, որ ինձի դվիր, չգործընթացի, բացի մեգեն, Հուդան։ Նա, որ աստված է դալիս Հիսուսին, Նա Հիսուսին է գալիս եւ Հիսուս պիտի չգործընծնի նրան։ Մեկը իմ ձեռքից չի կարող խլել ասավ։ Այն որ հայրը ինձի դվավ, հայրը եւ ես մեկ ենք։ Հիմա մենք ով ենք։ Մենք ով ենք։ Քրիստոսի եղբայրներն ենք, քույրերն ենք, չէ՞։ Ինչ հարազատություն կա, չէ՞։ Հիսուս մեր գալուխն է մեր ավակ եղբայրն է մենք իր եղբայրները քույրերն ենք մեկը որ այնքան մեզ սիրեց մինչև իր գանքը զոհեց մեզ համար մի վախծե գսավ ես կերտամ իմ հորս կով ու ձեր հորը կով ու երբ աղոթու մեկ ասեք հայր մեր որ երգին կնես Փառք Հիսուսին Եվ Հովաննու 17-ի մեջ երբ աղոթում է ասավ գխնդրեմ որ ասավ Զանոնք որ ինձի դվիր ուզեմ այնտեղ լինեմ ուրտեղ ես եմ Եվ այդ գրությունը որովհետեւ մենք աբաով լինենք գրված է մի քանի համար հետո ոչ միայն անոնց համար գսեմ ապա անոնց խոսքով բոլոր ինձի հավատացողներունալ Հիսուս բոլորիս համար աղոթք էր անում հորը, որ անոնք, որ ինձի դվիր, ուզում եմ այնտեղ լինեմ, որտեղ որ ես եմ։ Չեմ ուզում այնտեղ գնալ, որտեղ Հիսուս է։ Այնտեղ է կյանքը, հավիտենությունը, խաղաղությունը, անմահությունը։ Այդ այդե։ Այդ ենք հավատում։ Եվ դրա համար էլ եկել ենք, եթե ոչ ինչ գործ ունենք այստեղ։ Չէ, ուրիշ բան չունենք անելիք, տանը նստեինք մեզ համար։ Ուրեմն հավատքով հույսով եկել ենք այստեղ եւ մեր հույսը մեզ պիտի չդավաճանի։ Գողոստացի ստեղտի մեջ ենք կարդում, սրանից առաջ էլ էի կարդացել։ Դարձեք Քրիստոսի այդ հարություն արիք, ուրեմն վերի բաները փնտրեք, վերի բաները մտածեք, ուր Քրիստոս Աստծո աջ կողմը գնստի։ Երբ մեր ցանկը Քրիստոս հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք։ Ուրեմն Քրիստոս է լավ, աստու աջ կողմը նստավ ինքը, մենք իրեն հետ միասին հարություն արինք, այնտեղ ենք մենք։ Այդ դրություն, այդ վիճակը չկա մի ուժ, որ կարողանա փոխել։ Այնպես անել, որ մենք այնտեղ չլինենք։ Եթե աշխարհն էլ գործանվի, այդ բանը չի փոխվի։ Ուրեմն մենք Քրիստոսի հետ երկինքն ենք։ Հորը աջ կողմը նստած։ Երբ Քրիստոս հայտնվի,
Հարկով իրեն այդ միասին մենք էլ պիտի հայտնվենք։ Մենք կարդում ենք Հայտության 3-րդ գլխի 21 համարի մեջ գրված է հետևյալ բանը. Հիսուս ասեց. Նա որ գահաղթե ինձ հետ իմ աթոռս պիտի նստի։ Այն որ գահաղթե ինձ հետ իմ աթոռս պիտի նստի, ինչպես ես ալ հաղթեցի ու հորս հետ իր աթոռը նստա։ Ուրեմն երկու աթոռ չկա։ Հիսուս հոր հետ իր աթոռը նստավ, մենք էլ Հիսուսի հետ Հիսուսի աթոռը պիտի նստենք։ Այդ աթորին ով էր պապակում, այդ քերով պեն չէ, ինք ասում էր, ես աստված մնեմ, ես կարող եմ աստում ես պաշտվել։ Եվ ընգավ այդ տեղից։ Եվ ինչ եղավ մարդը, մեր աբական դեսնում ենք արդեն, հիմիկվանից դեսնում ենք, մենք մարգարեաբար դեսնում ենք այդ բոլորը, աստված մեզի հողից հանեց, ընգած վիճակից, հողով ստեղծեց մեզի, հողից էլ ավելի, եթե ցածր մի բան գա, այդտեղ ընկանք մենք, այդտեղ ընկանք, այդ տեղերից մեզի բարձրացրեց, մինչև երկինքը Աստծո մեծության աջ կողմը նստեցրեց։ Հիմա այստեղ որոշ բաներ կան, որ մենք պետք է որ մի քիչ սերդողություն անենք։ Այն, որ գահաղթե, ինչ է նշանակում, այն, որ գահաղթե, որով հետև եկեղեցիներ կան, խմբեր կան, հավատացյալներ կան, որոնք ասում են, որ միայն հաղթողներն են, որ պիտի հափշտակվեն։ Հիմա մենք բուն դեղին եկանք, չէ, մենք սկզբից քանի շապատներ առաջ, քարոզներ առաջ մենք խոսել էինք, ով պիտի հափշտակվի, երբ պիտի հափշտակվի, այդ նյութն էր, հետո մենք անցանք Հայտության գրքին։ Հիմա որոշները կան, որ ասում են, այն որ գահաղթե, նա է, որ պիտի հափշտակվի, իսկ մնացածը, ասում են Նեղության շրջանի գեսին, կամ Նեղության շրջանի ավարդին, կամ էլ նույնիսկ կան ասողներ, որ հազարամյայից հետո, բայց Նեղության շրջանից առաջ միայն հաղթողները պիտի հափշտակվեն։ Սա անընդունելի է, և ասող խոսքի հետ էլ համապատասխան չէ Քրիստոսի վարդապետության, մենք չենք կարող ընդունել։ Ուրեմն, այն, որ գահաղթե, մի ուրիշ խոսքով էլ ասենք, նրանք, որ սրբության կյանքն են ապրում, հաղթողներ են սրանք։ Մենք Հայտնության 7 եկեղեցիների վերջավորության դեսնում ենք, որ այն, որ գահաղթե, ջերմակ խիչ պիտի դամ, այն, որ գահաղթե, դաջարի մեզ սույն մի դինեմ և այլան, շատ գրված է այդ մասին, ուրեմն այս հաղթողները նրանք են, որ սրբության կյանքն են ապրում երկրի վրա։ Եվ այդ տեսակների մեջ որքան հպարտություն կա, որքան հպարտություն կա, որ կարծես թե միայն իրենք արժանի են և անարգում են մյուսներին։ Սրբության կյանքը, ժամանակին մեր մեջ էլ գային մի քանիսը, իբրև սրբության կյանքը պիտի ապրեին, առանձնացան, իրենց ունեցած մի քիչ հավատն էլ գործերին, եղան անհավատների մա, որտեղ սատանան խապեց իրենց։
Արդյոք բոլոր քրիստոնյաները պիտի հափշտակվեն դերոջ գալուստը դիմավորելու, թե միայն նրանք, որոնք սրբության կյանքով ապրել են։ Մենք չենք ընդունում սա, որ միայն սրբության կյանքը ապրողները պիտի հափշտակվեն դերոջ գալուստյան ժամանակ։ Ուրեմն տեսանք երկու բան, հաղթել և սրբության կյանքը ապրել, ասեցինք նույն բաներն են։ Ճիշտ է սա, դուք ճիշտ եք գտնում, մենք ճիշտ չեք գտնում սա։ Չկա ավադացյալ, որ ամբողջությամբ սրբված չլինի։ Այդպիսի հավատացյալ գոյություն չունի, որ Քրիստոսով ամբողջությամբ սրբված չլինի, որովհետև սրբությունը Քրիստոս ինքն է։ Մի քիչ առաջ ասեցի, անոր համար ես իմ մանձս կսրբեմ, որպեսզի նրանք էլ ինձ մոտ սրբացած լինեն։ Ուրեմն, մենք կարդանք Աստծո խոսքից մի քանի համարներ, Եբրայեցի 10:10, և ինչպես ասավ, զոհը և ընձա չուզեցիր, հապա ինձի մարմին մը պատրաստեցիր, և ինքը ասավ ահագուկամք ու գամքը դնելու, ով Աստված, որ գամքով, այսինքն Քրիստոս, որ հորը գամքը արեց, այդ կամքով մենք ալ սրբվեցանք Հիսուս Քրիստոսի մարմինին մեկ անգամ բադարակվելովը։ Մեկ անգամ Հիսուս բադարակ եղավ, մշտնջենապես սրբեց իր ժողովուրդը։ Եփեսացիս առաջին գլխի 4 համարը, կարող ենք երրորդ համարից կարդալ, օրհնյալ է Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով երկնավորներում մեջ Քրիստոսով, ինչպես մեզ անով աշխարհի սկիզբեն առաջ ընդրեց, ինչի համար ընդրեց, որպեսզի մենք սուրբ ու անարատ ըլլանք իր առջև սիրով։ Այսինքն այդ բաները արեց, որը սիրով արեց ինքը, ինչ արեց, ինչպես մեզ անով աշխարհի սկիզբեն առաջ ընդրեց, որպեսզի մենք ինչ լինենք սուրբ ու անարատ ըլլանք Աստծո առջև սիրով։ Աստծո առջև գայնողը Քրիստոս է, մենք նրա մեջ սուրբ ենք Աստծո առջև։ Երբ Աստված նայում է մեզի Քրիստոսի մեջից, մենք սուրբ ենք։ Ախր գիտեք, դժբախտությունը այն բանի մեջ է, որ երբ որ մարդիկ դիրք և վիճակ չգիտեն ինչ է, չեն կարող այս բաները հասկանալ։ Եվ մի զարմացեք, նույնիսկ եկեղեցիներ կան, որ այդ հասկացողությունը չունեն, դիրք և վիճակ հասկացողությունը։ Եթե մենք լավ հասկանանք ինչ է դիրքը, ինչ է վիճակը, էլ մենք չենք պարզենա, որ սրբության կյանքը մենք պիտի ապրենք, որ դերոջ առջև արժանանանք։ Աստված երբեք էլ չի նայում վիճակին, Աստված միշտ նայում է դիրքին, որ է Քրիստոս։ Այդ դիրքը չի փոխվում երբեք, վիճակը փոխվում է, որովհետև մենք ենք։ Մենք փոփոխական ենք, բայց Աստված երբեք չի փոխվում։ Մեր սերը կարող է բաքսել, մեր նվիրումը կարող է բաքսել, այսօր կարող է լավ հավատացյալ ենք, վաղը չենք, այսօր մենք հոգիով լցված ենք, վաղը կարող ենք դադարգվել, լցվելու պետքություն ունենք,
Այս փոփոխությունները մեզ է դեկադարվում։ Քրիստոսի մեջ փոփոխություն չկա։ Դա գայուն է։ Մենք Քրիստոսի մեջ սուրբ ենք։ Առաջին Կորինթացի 6-ն էլ գարտանք։ Առաջին Կորինթացի 6-րդ գլուխը մեր 11 համար։ Այստեղ սկզբում վերևից ասեց, որ դուք այսպես էիք, այնպես էիք Կորինթացիներին, հետո ասում է, եւ դուք մեկ քանիներդ այնպիսիներ էիք, բայց լվացվեցաք, բայց սրբվեցաք, բայց արդարացաք Դեր Հիսուսի անունովը ու մեր Աստուծուին հոգիովը։ Այո, մենք այդպես էինք առաջ, բայց մենք շնորհքով եղավ այդ բոլորը, արդարացանք, սրբվեցանք, լվացվեցանք, մաքրվեցանք, ով արեց այդ բոլորը, մենք արինք, ոչ Աստված արեց, սա դիրք է, սա դիրք է, այս դիրքը չի փոխվում երբեք։ Ինչպես մի քիչ առաջ ասեցինք, Իրանձով մեր մեղքերը սրբելով բարձրելը, Իրանձով մեր մեղքերը սրբելով ինքը սրբեց մեզի, բարձրելը Աստծո երկինքը Աստծո աջ կողմը նստավ, ուրեմն սրբեց ու նստավ, ուրեմն դիրքը փոխվում է և վիճակը, դիրքը չի փոխվում, վիճակը փոխվում է։ Եվ Աստծո փրկությունը հիմնականում հիմնված է դիրքի վրա, դիրքային վիճակի վրա։ Ուրեմն ոնց կարող ենք ասել, որ հաղթողները միայն պիտի ապշտակվեն։ Եվ երկինք էլ գնան, բարձրանան, որ մենք հաղթական կյանքը ապրեցինք, ով Աստված, դրա համար էլ քո արչևդ կանգնած ենք մենք։ Այս բոլոր բաները, որ մենք խոսում ենք, մենք մի բան նկատի պիտի առնենք։ Սկիզբեն ինչ եղավ, երկնքի մեջ անհավատարմություն եղավ, չէ՞։ Աստված չի ուզում, որ նման բանը էլ լինի։ Աստծո ծրագիրը միայն մարդու փրկությունով չի ամբողջանում Աստծո խորհուրդը։ Աստված ուզում է վերջապես բանը անի, որ այլևս որևէ սխալ բան չլինի երկնքում, մեկը չհբարձրանա։ Բայց մենք սա միշտ նկատի առնենք, մեր առջև ունենանք։ Դրա համար էլ մարդուն ընկած տեղից բարձրացրեց, ընկած տեղից, որ երբեք լեզու չունենա խոսելու, ասի, որ ես այս մարդն էի, դու ստիպված էիր ինձ ընդունել, կավլեցի։ Չկա երկրի վրա գադարյալ անմեղադրելի սրբություն, կյանք ապրող հավատացյալ։ Երկրի վրա չկա գադարյալ անմեղադրելի սրբության կյանքը ապրող մի հավատացյալ։ Երկրի վրա չկա այդպիսի մեկը։ Կարդանք առաջին Դիմոթեոս առաջին գլխի 15 համարը, տեսնենք ինչ է գրված։ Առաջին Դիմոթեոս առաջին գլխի 15 համարը։ Այս խոսքերը հավատարիմ է ու բոլորովին ընդունելության արժանի, որ Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ մեղավորները փրկելու, որոնց գլուխը ես եմ, ասում է Պողոս Առաքյալը։ Եվ Պողոս ասում է, եղբայրներ, ես չեմ ասում, որ գադարյալ եղեր եմ, բայց բան մը գա, որ եդևի եղածներն եմ մոռացել և առջևիններին եմ դիմում։ Եվ ինչ որ ինձ շա էր, վնաս եմ սեբել, որպեսզի Քրիստոսը շահեմ։
Ինքը առաքյալը ասում է, որ ամենս էլ մեղավոր ենք։ Ուրիշ մի համար գարտանք, Սաղմոս 19 գլուխը, Սաղմոս 19-ը, տեսեք ինչ ասում Սաղմոս գրողը. Տասնինի 12 համարը. Ով գրնա միտք առնել իր հանցանքները։ Միտք առնել հանցանքները նշանակում է, ով կարող է հիշել իր գադարած սխալները։ Այնքան շատ են, որ, որ մեկը պիտի հիշես, ով գրնա միտք առնել իր հանցանքները։ Ձածուկ մեղքեր են, զիս մաքրե։ Հələ ձածուկ մեղքեր էլ կան։ Ամբարդավան մեղքեր են ալ բահեք ու ձարատ։ Թող անոնք ինձ ինչը դիրեն, այն ադեն անմեղ գլամ։ Եվ գմաքրվիմ մեծ անորոնություն է։ Ուրեմն ձածուկ մեղքեր կան։ Ով կարող իր մեղքերը հիշել, այնքան շատ են, որ ինչպես պիտի կարողանաս դու սրբության կյանքը ապրել եւ ասել, որ ես սուրբ եմ։ Ես հաղթեցի, ես արժանի եմ։ Եվ ասում են մարդիկ, ես մեղ չեմ գործում, ասում են։ Նույնիսկ ամբողջ մի եկեղեցիի գլուխ կա, որ համասարան էլ ունի մարդը, ասում է, ես մեղ չեմ գործում։ Հավատում եք դրան դուք, ես չեմ հավատում։ Բայց Սուրբ Գրքի մեջ գրված է, որ կադարյալ մարդիկ կան, մենք ոնց ենք ասում, որ չկա, կադարյալ մարդիկ կան, Նոյի համար գրված է, որ կադարյալ աստվածավախ մարդ էր ինքը, հոբն էլ, աստված է ասում իր համար, կադարյալ աստվածավախ չարությունից փախչող այդ տեսակ մարդ է, Զաքարիայի համար էլ է գրված Հովհաննես Մկրտիչի հայրը, որ ինքը կադարյալ մարդ էր ինքը, բայց կադարյալ չի նշանակում, որ ինքը անմեղ է։ Կադարյալ բարը եւ անմեղ բարը ուրիշ բաներ են։ Երբ որ ասում ես սրբվիմ այդ բաներից, այն ժամանակ անմեղ գլամ ասեմ, Սաղմոսը որ գարտացինք։ Անմեղ լինելը ուրիշ է, կադարյալ լինելը ուրիշ է։ Մարդկանց մեջ շատ կադարյալ մարդիկ կան, կադարյալ հավատացյալներ կան։ Բայց այդ կադարելությունը մարդկային չափանիշով է։ Այսինքն մարդը ասել է մի դեղ, որ որոշ ասենք ինչ բանի մեջ է, ինքը հավատքի մեջ մի կադարյալ աստիճանի հասել է, բայց դա չի նշանակում, որ ինքը անմեղ է։ Կադարյալ բնագիրը թելոս է գրված։ Ասենք թե մարդը մահացավ ու անտրոպոս թելոս է, մարդը վերջացավ, բանիմը վերջը, կադարյալ։ Մենք երբեմն, որտեղ ապրում էինք Հայաստանում, այդտեղ բլուրներ կար, երաբլուրը, հելում էինք լերան գագաթը, բլուրի գագաթն էինք ելում, գագաթը, կադարյալ, կադարն էինք ելում, կադարյալ, դրանից ենգոմ չկար այլևս, գագաթներ։ Կադարյալ թելոս, այդ է։ Բայց մենք տեսանք, որ որևէ մեկը կադարյալ աստծո չափանիշով չգա։ Բայց Սուրբ Գրքի մեջ միայն մեկ տեղ գա, որ գրված է անմեղ բառը, մի տեղ։ Հովանու 8-րդ գլուխ 7 համարն է։ Հովանու 8-րդ գլուխ 7 համարը, որտեղ որ շնության մեջ բռնված մի գին էին բռնել, որին ուզում էին մեղադրել Հիսուսի առջև,
որ ամբաստանելու մի բան ունենան, չգիտես ինչ էին մտածում, եւ ասեցին վարդապետ, այս կնոջը այդ արարքի ժամանակ բռնեցինք մենք։ Եվ Մովսես ասում է, որ այսպիսիներին պետք է քարգոզենք։ Դու ինչ ես ասում հիմա։ Եվ Հիսուս կրացած գրում էր գետինը։ Ինչ էր գրում։ Իրենց մեղքերն էր գրում եւ իրենց խժմդանքի միջոցով հանդիմանվում էին։ Եվ ինքը ասեց. Ձեր մեջից ով որ անմեղ է, առաջ թող նա քարգծի։ Հունարենը անամարտիտոս գրված է։ Անամարտիտոս նշանակում է անմեղ։ Ամենևի մեղ չունենալ։ Այդպիսի մարդ ապրել է երկրի վրա, եթե ապրել դա Հիսուս Քրիստոսն է միայն, ուրիշ մարդ չի եղել։ Եվ թողեցի մեկ-մեկ հերացան։ Ուրեմն ամեղ մարդ չկա։ Ուրեմն ոնց պիտի ասենք, որ միայն սրբության կյանքը ապրողները իրենք իրենց այդպես տնողները պիտի հափշտակվեն Հիսուսի գալու ժամանակ, մնացածներն էլ կամ պիտի գեսին մնան, կամ վերջավորության նեղության շրջանի, կամ էլ հազարամյայից հետո ասում են, երբ ելնեն ջերմակատորի առջևը, այնտեղ այն ժամանակ գենաց գիրքն էլ պիտի լինի, ում անունը գրված լինի, նա է, որ պիտի փրկվի։ Բոլոր այս տեսակի գաղափարները սխալ են, անընդունելի են։ Ճշմարիտ տարբերությունը սրբված կամ չսրբված կյանքով ապրող հավատացյալի միջև չէ։ Տարբերություն չկա, որտեղ բոլորն են սրբված են։ Ով Քրիստոսի ծնվեց, նա սուրբ է ըստ դիրքի։ Ուրեմն տարբերությունը միայն մարմնավոր եւ հոգեվոր կյանքով ապրող հավատացյալների միջև է։ Բոլոր հավատացյալները սրբված են։ Նրանց մեջ եղած տարբերությունը միայն այն է, որ ոմանք հոգևոր կյանքով են ապրում, ոմանք էլ մարմնավոր են, ինչպես Արաքյալը ասեց, դեզի Քրիստոսով որպես տղայոց չգրծա իմաստուն խոսիլ, այլ որպես տղայոց կատ կերծուցի դեզի, որտեւ չէիք կարող, քանի որ դեր բաժանումներ կար իրենց մեջ, տարբեր խնդիրներ ունեին։ Ուրեմն դրանց մեջ է տարբերությունը։ Բայց այս տարբերությունը հոգևոր կամ մարմնավոր լինելը չի որոշում հավատացյալին թեկնածու դառնալ եկեղեցու առաջին հարության կամ հափշտակության մասնակցելու համար։ Տարբերություն չի դնում հոգևոր հավատացյալի եւ մարմնավոր հավատացյալի միջև։ Աստծո առջև նույնն են նրանք, բոլորն էլ։ Տարբերությունը հետո պիտի լինի, երբ որ նրանք հափշտակվեն երկինք կնան, այն ժամանակ Տերոջը ադյանը պիտի լինի։ Եվ Արաքյալ ասում է, մենք ամենս էլ Աստծո առջև հաշիվ պիտի դանք, ինչ որ մարմնով գործել ենք, թե չար, թե բարի։ Ուրեմն չար, բարի, այդ բոլորը, որոնք հավատացյալ են, հավատում են Քրիստոսին, պիտի հափշտակվեն սրանք։ Եվ պիտի գնան երկինք։ Այնտեղ է, որ պիտի որոշվի, ոմանք պիտի վարձադրվեն, ոմանք էլ վարձադրությունից պիտի զրկվեն, սակայն իրենց հոգին պիտի փրկվի, ինչպես գրագի մեջից, որպես թե գրագի մեջից։ Ուրեմն տարբեր հափշտակություններ չկան։ Մեկ հափշտակություն կա։ Ուրեմն հիմա ինչ եղավ, մենք տեսանք դիրք եւ վիճակը կա, մենք լավ ըմբռնեցինք սա, հասկացանք, Աստծո անելիքը կա, մեր անելիքը կա։ Եվ դա շատ լավ նկարագրվում է Արաքյալի կողմից, առաջին Կորինթացից առաջի գլխի մեջ է, եւ երկրորդ համարի մեջ է գրված,
Գորոնթոսի մեջ եղած Աստծո եկեղեցուն Քրիստոս Հիսուսով ասածը Քրիստոս Հիսուսի մեջ մարդիկ ամենը ինչ որ անում են Աթամի մեջ են անում Հավատացյալները ինչ են Քրիստոսի մեջ են Քրիստոս Հիսուսի մեջ սրբվածներուն սա դիրք է Սուրպեր ըլլալու գանչվածներուն սա էլ վիճակ է Քրիստոս Հիսուսով սրբվածները դիրք է սա Փրկությունը շնորք է փրկողը Քրիստոս է Փրկության միջոցը հավատքն է Հիսուսին հավատալն է Ափսոս մեր ժամանակը վերջացավ որ շարունակենք բայց Աստված ուզի գալարիտով մի շարունակեմ դարձյալ որտեղ դեր ասելիքներ ունեմ այս մասին